դժբախտաբար որոշումները կայացնելիս ավելի շատ առաջնորդվում է այժմիական խնդիրները լուծելու ցանկությամբ եւ ոչ թե հեռանկարային ռազմավարական խնդիրների լուծումն է տեսնում։ Ցավոք սրտի սա իմ դիտարկումն է, սա սրավկայությունն է եւ հայ-թուրքական գործընթացը եւ այս վերջին զարգացումները, այսինքն մենք աստիճանաբար դառնում ենք, այսպես ասեմ, մերժող, հեռացող, վանող պետություն, որը հիմա սկսել է փոխարինվել միջազգային ասպարեզում, ասենք Ռուսաստանով։ Հայաստանի համար կարևորագույն հայտարարությունները արվում են Հայաստանի տարածքից դուրս։